Abraham'ın nasıl? Aha. Ve ne bayat bu Arapça? Kante Sabrani, Seyre Vurdu Sarımeri. Esan gibi tersen. Ոնց ներկայացնես, մենք կլսենք, հետո կասենք։ Ինձ Աբրահամի օրինակ հենց շատ կա, բայց ուզում եմ առանձնացնել այս Աբրահամի ոգի կարևորությունը։ Այդտեղ չգիտեմ, ինձ շատ է այնպես խրատական ու դաստիարակական են ասել, որ Աբրահամի ոգի օրինակները կդում են գալը։ Աբրահամը կանչում է որդին, ասենք անին խաղաղության, որպեսզի իրան չկշտվեն իրադեր, որպես եղբայրներ, ինքը առաջարկում է, որ որ տեղը, որ ինքը ովտը հավանի, ինքը կնքի իսկ նա հակարակությունը, ու ովտը էքոր նարմ է ծոտր կոմորի կողմը, ասմ է շատ երեց պարտավայրեր կային, շատ շանաչապատեր, ու ովտը կողմն անդրում, իսկ Աբրահամը, ասենք հակարակողմը։ Ու այստեղ հետաքրքիր է նա, որ իրանք երկուսն էլ շատ մեծ հարստություն ունեին, ու հովիվներ, ասենք կարմեր անասուններ ունեին, որ շատ կարևոր է, որ արդավայրներ կարմերի համար, ու ինչքան գիտեմ, ասենք կարմեր երկուս միտեղ արածում են, իրանք ինձ որ արմատատիր են անում, որտեղ հենց հետո չեն կարել միտեղ ապրելի տեղափոխվեն, այստեղ հետաքրքիր է նա, որ Աբրահամը ոնց որ դիտարկել է նաև, որ կանաչ արդավայրը ասենք իրանոցով, որ կնարկի հարստություներ կտել է իրա պլանասումների համար բարենպած դեղը, բայց ինքը ոնցով նախնչումա, ավելի շատ ստեղ ոնցով երկպայրասիրության բարձ։ Ու առավելություն տարձ ասենք, որ ոնցով չի նայմ էլ իրա մատնական շահին կամ իրա անձնական հաջողություն, որպես ինքյանքի օրինակ, ինձ ասենք, ես իրա որնակը է, որ մի կյանքում էր, ասենք ինչ աշխատեն էր մի հավատ ունենան, ոնց որ Աբրահամներ, որ չնայն էր նյութական վարիքների կամ հարմարավետությանը չնայն էր, այդ առաջնությունը տան և պարասիրությանը։ Այստեղ ամենակարևոր բանը մենք մի հանգամանքի ուշադրություն դարձնենք, որը որպես հավատացյալներ, որ մենք վրիպ ունենք, չարաչար բաների կարանք հանդիպենք, այստեղ կոնկրետ հայրության մասին է։ Տեսեք, ցանկացածս ունենք ազգակցական հարաբերություններ, ունենք հասարակական հարաբերություններ, քրիստոնեական հավատի իմանով, բայց կոնկրետ որպես հայր։ Ինչի համար ասա կարևոր, որովհետև գաղափարները, երբ մեր երեխաների համար է չենք հստակեցնում, այս ուղղությունը պահանջում ասա, մենք չենք կարող անում մերզած մարդը կերտենք, համաձայն եք, թե չէ։ Օրինակ, ես կարող այն տղային դաստիարակել եմ, որ փող հարաբերությունների մեջ ինչեր բանարա, հաշվի առ, բայց կոնկրետ երբ ես իրեն չեմ սովորեցրել, որ դու պիտի ամուսնանաս, դառնաս ընտանիքի գլուխ, դու այդտեղ ղեկավար ես որպես թագավոր, քահանա ես որպես քո ընտանիքի աստծոն ներկայացնող, մարգարե ես որպես աստծոն քո ընտանիքին ներկայացնող, այսինքն իմ երեխային ես կտամ մի բան, բայց չեմ տա իրական հոր կերպարը և ամենակարևորը, Աբրահամը որպես հայր ի՞նչ արեց, որ շատ ընդգծված Աստծո կողմից, որպես հոր։ Սոնեցի։ Ահա։ Իշոտ բարդման ես, չի մի կան բարդի, ասկում ես կարով։ Բայց Աստված էր տենց արեց է։ Ահա։ Էլ ի՞նչ արեց։ Ինքը իր զավակներին իրասերանին պիտի պատվիրի, որ Աստծո ճանապարհը պահեն հավատարի լինել, որպեսզի Տերը Աբրահամի վրա խոստացածը ձեր իրասերը լինի։ Բայց Աստված համոզվեց չէ, որ Աբրահամը այդ մարդը կլինի, որ իր պատվիրանը, կարգը, կանոնը կփոխանցի իր սերունդներին, սա շատ կարևոր է, այսինքն երբ մենք շեշտադրում ենք, օրինակ մենք խոսում ենք ընդհանրական բաներ, և հայերովը սրա սովորությունը շատ ունենք,
Ուզում ենք մաքրասիրությունից խոսանք, ընդհանուր խոսում ենք։ Ուզում ենք հյուրասիրությունից խոսենք, ընդհանուր խոսում ենք, բայց կոնկրետ ես իմ զավակների վրա որ աշխատեմ, օրինակ, գիտես աղջիկ ջան, մաքրություն արեցի, այստեղը սենց սահմանացար, այնտեղը նենց թերացար, ես պիտի անեիր չարեցիր, ինչ պիտի անեիր արեցիր։ Նայեք, այսօր մի տեղ ենք գնացել, 40 կան։ Զգացի, ոնց որ ես ճնշումը սեն չի, ասի երեխեք, որ բան անեք սուրճ էփելու լինեք, ինձ հաշվի կառնեք։ Քրիստոնյա, ոչ քրիստոնյա, տարբեր տարիքի անձեր են նստած։ Մեր որակումով անհավատ մի աղջիկ ասեց, ինչի՞ չէ, հենց հիմա վեր կենամ եփեմ, դա ձեզ պետք է։ Ճիշտ էր այդ աղջիկը։ Իհարկե ճիշտ էր։ Եվ երբեմն մեր քրիստոնյա ասացները ասում են, դե կարենք էլի, երբ։ Գիր։ Օրինակ հեշտ դուք տեսել եք մենք ներերներին ինչքան ծաղիկ ենք տանում։ Լիքը։ Եվ սիրտս անկեղծ մի դեպքի համար շատ ցավեց։ Այդ տվյալ անձնավորությունը իրակենդանության օրոք։ Այդ ծաղիկների 1000-երորդական մասը չէր ստացել։ Իսկ մերնելուց հետո ինքան առատ ծաղիկներ ստացավ, հեչ արշեք չէ։ Մի օր ավել է գնաց, հետևից հետ մի լավ բան հարելել է, հետևից կանչել է պետ արեյա սամանները տղի, մի քան ու լավ հարցավ, մի այդպես լավ բան հարել է չէ։ Ահա, համլետ նապի, անցավ առաջ, մնացինք մենք։ Չէ, ես ինչի եմ ասում, դրա համար կոնկրետ հայր, ծնող, մայր, մենք մեր երեխաներին շատ հստակ, հենց այդ օրինակի վրա տեղեր պիտի գտնենք, այն անգամ Համլետին եմ ասում, ասում են գիտես ինչի այս եկեղեցիների բազմազանությունը, ինչի ա, հեչ մտածել եք։ Բայց հիմքում ինչ է անգած։ Աստծո խոսքի վատի մատությունը։ Ուրիշ ամեն մարդ իր աշխարհ։ Ես։ Էգո։ Չգիտեմ ով ոնց, բայց թող ասեն, էդի չեմ այննա։ Բայց դենց էլ ասում են։ Աշխարհի ամենամեծ հիմարությունն էլ գործեմ, մեն նակթե գրեն ջեմա։ Ու բոլորը զարմանան։ Ձեզ ուրիշ մի բան ասեմ։ Տարիներ առաջ մի նախագահի մասին խոսում են երկու քրիստոնյա անձեր, որ այդ նախագահը, բա իրան շատ պետք է այդ պատարագը, երկու ժամ գնա նստի այնտեղ։ Անկեղծ ասեմ, մի տեսարան բերեցի աչքիս դեմին, Հայաստանն ու Հնդկաստանը, ո՞վ կհիշի Հնդկաստանը քանի քառակուսի կիլոմետր է։ Հայաստանից քանի անգամ մեծ գնացել։ Չէ, մի 100 անգամ։ 100 անգամ, 100 անգամ։ Լավ, այնքան էլ մեծ չի, 100 անգամ։ Չէ, չէ, այնքան չի, շատ, շատ, հա։ Միլիարդ ցալ է։ Հա։ Բանը։ Բնակչության բան, տարածք։ Ու։ Հանդիկի նախագահը երբեք չի քննարկի իր կրոնական ծեսը, որը սենց են դրել։ Ինքը դրանը տենց ենթարկվի, թե չի ենթարկվի։ Այդ ոչ աստվածների քուրմերը անմիջապես դեմ կտան պատին։ Ասեն, մեր աստված պաշտությունը այս տեսակ է պահանջում։ Իսկ մենք քրիստոնեությունը, որ երկինքը երկիրը արարող, աստծո հրամայականն է, որոշում ենք ես նախագահ լինեմ, ինչ որ երկու ժամ գնամ, թե պատարակ ասացնամ, այդ ով ես դու։ Եղածդ ընդամենը մարդ չի։ Եվ էլ ինչ իմանամ, նախագահ ես թե չես։ Ու դու որոշում ես, դու լայաղան ես աստծո ուզածով իրա առջև կանգնելու,
թե որոշես ինչ ձևեր մեթոդներ մշակես։ Մեր ինքնահնար մեթոդներն են, որ այսօր մեզ էսպես խեղճացրել են։ Ինչու՞, որովհետև ճիշտ նպատակային չենք օգտագործել Սուրբ Գիրքը։ Ճիշտ նպատակային ես իմանամ, ինչ համար է ըստ Աստվածաշնչի, եւ այդպես մայր դառնամ, օգուտ կտամ, թե չէ։ Շատ մեծ օգուտ կտամ։ Հայր դառնամ ըստ Աստվածաշնչի պահանջի, օգուտ կտամ, թե չէ։ Շատ մեծ օգուտ կտամ։ Դրա համար մենք հենց ուղակի կերպարը, հոր կերպարը, ու պիտի ուշադիր լինենք Աբրահամի պատմության մեջ, ես ինչ հոր կերպար եմ տեսնում։ Մի հոր, որի Աստված ինքն ա վկայում, որ վստահ ա, նա Աստվածային պատվիրանը, կարգը, կանոնը կփոխանցի իր սերունդն է։ Եվ Աբրահամը միանգամից չդարավ Հավատի հայր։ Ես ասում եմ, տարիներ առաջ հետաքրքիր վիճակ էր մոտս, Աստված ջան, ասի, շատ եմ ուզում աղոթեմ, որտեղից սկսեմ, մարգարեության գրքերից, ասեց։ Մեծ փոքր մարգարեությունները կարդացի, շատ մեծ օշնություններ ստացա անձամբ։ Հետո դրսա մարգարեության գրքերը, ասի, բա էլի եմ ուզում շարունակեմ, հիմա որ գիրք կարդամ, ասի, կարդացի, եսի սրա չոպանն, այնի նրա ոչխարները պահեց, ենի սենց արեց, ենի գավազանը դրեց, գիշեր էր նեղված, ասացի, բանձի պետքա, ով քանի գավը ոչխարը ստացա, ինչ տրեց, ինչ վերցրեց, ու ինչ ա ձեզ թվում, ներսիցս ինչ պատասխանը ստացա, ասեց, էդ քո պետք չեղած, շատ հասարակ կյանքի մեջ Հավատի հերոսներ կերտվեցի։ Եվ իրական Աբրահամը գիտեր, ինքը դառնալու է, այսինքն այսպես վերցնենք, Աբրամը գիտեր, ինքը դառնալու է Աբրահամ, Հակոբը գիտեր, որ ինքը դառնալու է Իսրայել, Իսահակը գիտեր, որ մի օր հատուկ ձևով ա գրվելու Իսահակի երկյումը, չէ, բայց դարձան Հավատի հայրեր, ապրելով շատ սովորական պարզ մի կյանքով, հա, ու կերտվեցին Հավատի հերոսներ։ Եվ Պողոս Առաքյալը Եբրայեցիս թղթում ինչ գեղեցիկ ա նկարագրում այդ Հավատի հերոսների կերպարները, չէ՞, ամբողջ Իսրայելի առջև ա դնում, և մեզ քրիստոնյաներիս ինչ ասում։ Այո, ինչու՞, որովհետև ինչ ա Իսրայել նշանակում, Աստծո ժողովուրդ, մենք Քրիստոսի ժառանգորդներս Աստծո ամենահարազատ ժողովուրդն ենք, չէ՞, էլ ուրիշ ով ինչ ա քննարկել։ Մենք սխալ ենք հասկանում հոր դերը, որպես դեմ չեմ, ասում եմ, ազգակցական բաներ կա, վերաբերմունքների հարցեր կա, սերունդին տրվելիք, կոնկրետ սերունդին, Աստծուց վերցնենք տանք սերունդներին, ինչ տանք, օրինակ, ինչի մեր սերունդները, այսօր ես մի հարց տամ, ով ա վստահ իր երեխայի հավիտենական փրկությանը և ինչով կարա դա ապացուցի, թող ձեռք բարձրացնեմ։ Ոչ ու ձեր չպասեսնում, ինչու՞, ինչից եք պատում, կախարկս դրեն եմ չես իմանավաղ ինչ կրներ, իչ այմաքուր,
Այսինքն այսօրվա օրով դու նայում ես Բա ինչի հետո վստահ չենք Որտե՞ղ ճիշտ չէ Եթե ինքը չափրի բայց արդյոք մենք տվել ենք եւ հիմնավորել ենք թե դա ինչով է մեզ համար կարեւոր Հավատացեք մենք այդ հիմնավորումը ճիշտ չենք անում որ մեր Աստծո կարգը կանոնը իր թելադրած ձևը մարգարեական խոսքը ինչքան ով է կարևոր մենք սա չենք հիմնավորել մեր զավակների օրինակ հաճախ մեր զավակները մեզ կարողա պատճառաբանեն հարևանի երեխան 5 ժամ հեռուստացույցի արջևա ոչ մեկը չի առարկում ես կես ժամ նստում եմ դու առարկում ես Մենք ո՞նց արդարացնենք մեզ։ Մենք ճիշտ չենք, ես այդպես եմ ուզում։ Երբ ես ասում եմ, ես այդպես եմ ուզում, ես ամենալավ շեշտը դնում եմ, որ իմ երեխան էլ իր եսը պիտի այդպես շեշտի։ Համաձայն է։ Բայց եթե իմ շեշտը դնում եմ Աստծո վրա, որ ասում է ժամանակը ծախուար, ոչ թե վաճառի, Որ այսօր եթե դու փոքյանքից ամեն օր 5 ժամ նվիրես հեռուստացույցին, բա մնացածին որտեղից 5 ժամ գտնես։ Հա՞։ Կամ օրինակ, երբեմն մեր քրիստոնյաները իրենց ավակների տնային աշխատանքների մեջ ներգրավելուն ուշադիր չեն։ Ինչ առումով։ Օրինակ, սոխը ո՞նց ենք մաքրում։ Ինչը պիտի որպես աղկցենք, ինչը պիտի վերցնենք, չէ՞։ Օրինակ, մարդը կարտոֆիլը կրպելուց կարող է կեսը կեղևի հետ շպրտի։ Ճիշտ եք համարում։ Եթե առողջ է սխալը։ Եթե առողջ է սխալը, այո։ Պարզ է, որ մենք վնասված մասը միշտ պիտի աշխատենք դուրս շպրտել, բայց մեր երեխային պիտի, օրինակ մարդկա ասում ես, ասում ա, ես սենց եմ սովոր, դու սովոր ես բարիքը փչացնելու, հա՞։ Մեղավ, ստոտենց մաման հենց մի գործ կտար, որ մաքրենք, հենց չէինք ուզում, շպտը պատուկ հաստենք, որ ասի, թող մի արա, ու ճիշտ չես արված։ Ես ես մի ուտիշ բան ասել։ Աղջիկս արդեն 60 տարիքում ինչ ա պատմում, երեխա ժամանակ մեկի մոտ են եղել, սա տվել ա բան, գրեչկա, ամանում, որ մաքրեք, որ պլացանք է մոտ է։ Այս տան տիրոջ աղջիկը շատ աչկաբաց ա եղել, ասել ա երեխի, բա մեզ պետք ա այս ամբողջ ամանը հարկենք, դնենք հատ-հատ մաքրենք, որ գործ են կարել։ Ամանին ձեռք չտար, վերան ինչ կան սև բաներ տեսնում եք կամ ոչ օգտակար վերցրեք։ Մաքրում են, այս խղճը գալիս ասենց ամանի վրա, նայում ու մաքրած գրեչկա։ Ահա երեխե ջան, շատ ապրեք, տան մալ ջուրը լցնում վրան, որ պտի լվանա, որ լվանալուց խառնում ա, տեսնում ա ինչ, ինչ մաքուր գրեչկա, հեչ էլ մաքուր չի։ Բայց ինչ անի, ինչ չերի հետ այդ սևերը դուրս են գալիս, գալիս են, ինչ չէ, պլախ ներպում ասում է, դե ոնց մաքրել եք, նենց ու կեր։ Հա, ինչ ա, երբեմն մենք մեր երեխային ըստ օգտակարի չենք բանանում, որ չկա փակում բան, որ չբացահայտվի, ու դա պատվաբեր չի։ Ճիշտ է թե չէ։ Կամ ասում ես տունը մաքրել։ Վեր են գնում մի երկու մարդիկ շատ թպես կողմ են կողմ։ Մենք էլ նայում ես անկյունները ամբողջը փոշու մեջ կորած։ Այս վերջերում անձամբ ինձ էլ մի տեղ բռնացրեցին, երբեմն ես ամաչում եմ դիտողություն անեմ այնտեղ, որտեղ պետք է։ Բայց Սատանան հեշտ չի ամաչում։ Ինձ բռնի, այդ փոշիների մեջ լավ թափախի, իմ չար կորուրդների, իմ չար մտքերի համար։ Ու նայում եմ Աստծո խոսքը ինչ կենդանարար բժշկական զորություն ունի,
Ասմա մեկը քո դեմ մեկ կա գործում, հանդիմանի, մենք չենք հանդիմանում, բայց ենք հանդիմանում, ենք գործում. Ու են որն է, բեներքույր, եկ մի հաղորդում ենք նայում, եկ կես վրատտվող կնուչ համար ոնց որ է հաղորդումը լինի, որ կահանան ասմա լավ, մենք ինչ անենք մեն նաք հոգևորականներս, յուրաքանչյուր հավատացյալ պիտի անցնի աշխատանքի, ըստ պատշաճի, ըստ անհրաժեշտության, եթե ոնց ասմա օրինակ Եհովայի ահանդի բոլոր անդամները այդպես ակտիվ, մեր անդամներն էլ այդպես ակտիվ պիտի անցնեն գործի, եւ այո, երբեմն մենք ակտիվ չենք անցնում գործի, շատ սխալներ է դիտարկում, սխալը սխալի վրա, սխալը սխալի վրա. Ես մամաս միշտ մի դեպք էր պատմում, 20 թվերին այդպես, քաղաքականությունը լիքը եւ վարդը հայտնի ա եղել իր հացով, մի մեծահարուստ, որ ունի իր մշտական հացթուխ, այս հացթուխը հիվանդանում ա, խմորը ունցած, առավոտչու պիտի հացը թխելը սկսեն հիվանդա, քանի սա իս գաղթականներին ասմա, ով հաց թխել պիտի, եկի հացս թխել. Դե գաղթական սոված մարդիկ մտածում են անպայման կուշտ բորով հաց ուտելը կլինի, մի երկու հացսեն վճար կլինի, մի կին ասմա ես, դու մի ասա հաց թխել չգիտի. Քարիս այս հարուստ մարդն էլ հայ թոնրատանը պտտվում ա, մեկը էսի բանի վրայից կծում ա թոնիրեն, մեկը հազիվ ցեխակոլոր արաս կպցնում ա մի կերպ պատին, ասում ա քույրիկ ջան, կա լողա դու հասկվել չգիտես, չէ ախպեր, ասում ա ասա, որտեղ լենցում, նեղցում, երկնցում, իս մարդը ստեղ ճոխում ա, որ ոնց եթե ինքը ասի, սրա հաստուխը որն ա, ու այս կինը խոստովանում ա, որ սենց էլ իսովից ասի երևի կանեն, բայց չի կարողանում. Ինչն ա, այսօր ամեն մեկս ուզում ենք մի բան անել, բայց երբ չգիտենք ինչ անել, շատ անհարգի, անճիշտ, շատ սխալ մոտեցումներով բաներ են անում, ճիշտ ա թե չէ։ Հիմա կոնկրետ այստեղ վերաբերում ա, որ մենք որպես հայրերի ինձ սովորացնենք մեր երեխաներին։ Ես մի հատ բան եմ մտածել հիմա, որ շտապ ու արագ Աստված որ ասում ա այդ բանը անենք, էդի հետո էդի երեխեք տենում ա ու սովորում ա, այնան խոսքով չի, էդի հոգսեպի մեջ է պեսա, որպես հայրել է իսկականից Հիսուսին հայրեցին, Աստված ասում ա սենց չէ ասում սպասեմ առավոտը, հենց էդ պահում վերակերում կնում, այո, ես շատ կարևոր բան այլ է։ Հետո, երբ մենք մեր զավակներին սովորեցնենք Աստծո հետ համահունչ քայլելը, Աստծո երկյուղով ապրելը, Աստծո պատվիրանը հարգելը, Աստծո մարգարեական խոսքը որպես անհիրք վայելի ճշմարտություն ընդունելը, ամնացած հարցերը ամեն ինչի իրականական է, համաձայն է։ Ուրիշ ինչ օրինակից լսեմ, օրինակ երբ որ տանում էր, որ զոհեր, Աստված որ ասել էր, իսա բանը իրա հետ խոսում ա, չէ, որդին ասում ա, բա զոհ ու ուրա, որտեղ դիլինինք, ասում ա, Աստված պատրաստի, չէ, այդ ամեն ինչը, Աբրահամի իրա որդում, էլի կրկնեմ, որդում ասում, զոհաբերության, կյանքի զոհաբերություն է երեխուն սովորացնելուց, այդ օրինակը բերենք, հարազատների հետ հարաբերվելուց ղովդի օրինակը բերենք, բայց մեր զավակների ամենամեծ հրամայականն ա, տեսեք Աբրահամին Աստված ասում ա, որդի բեր զոհելու, Իսահակին ասեց, Հակոբին ասեց, ամբողջ Իսրայելի պատմության մեջ այդ դեպքը կրկնվեց, չէ, բայց
Այս դեպքը բոլորի հետ կրկնվում է, դեռ մեր օրերն էլ կրկնվում է, որ մենք պարտավոր ենք մեր Աստծո կարգի, կանոնի, պատվիրանի համաձայն ապրելու։ Համաձայն եք, թե չէ։ Սա է ամենակարևորը։ Եվ երբ մենք ես տանք մեր զավակին ու սովորեցնենք, օրինակ, եկեք փորձենք մեր զավակները Աստծուց վախենում են, թե չէ։ Ոնց փորձենք։ Փորձենք։ Ոնց փորձենք, հեշտ է, թե դժվար։ Եթե իմ զավակը չարի կանելուց հետ ապահնում, օրինակ, Հովսեփը առաջին շեշտը դրեց մարդու անունը, Պետապրեսի վրա, թե Աստծո վրա։ Կնոջ ասեց, գիտես, ամուսինը դահճապետ է, ես շուտ եմ վախենում, որ հանկարծ ամուսինը դիմանա։ Ինչ ասեց, իմ Աստծո դեմ ես մեծ մեղքը ո՞նց գործեմ։ Ճիշտ է, թե չէ։ Սովորեցնենք, որ Աստծուց վախենան, սովորեցնենք, որ ինչու ես, օրինակ, ձեզ մի բան պատմեմ, երևի այս գործնական զրույցները մեզ ավելի օգտակար են, քան որ մենք Աստվածաբանության մեծ-մեծ բաներից կխոսենք, որ երբեմն չենք հասկանում, ինչ են խոսում։ Անկեղծ, Աստվածաբանությունը մեծ գիտություն է, ու մեզ թվում է, որս խոսենք ու ճիշտը չենք խոսի։ Շատ սխալվում ենք, եթե այդպես թեթև ենք մտնում։ Եվ մյուսն է, մենք երբեք Աստծուն չենք կարող հասկանալ, եթե Աստված ինքը մեզ չբացահայտի։ Ճիշտ է, թե չէ։ Աբրահամը կարող էր Աստծուն ընկալել, Աստծուն հասկանալ, եթե Աստված չգար ու իրեն չբացահայտեր։ Հա՞։ Ոչ։ Նույնը, որ օրինակ, ինչ տարբերություն քեզ ուզողին տուր և ուրիշի ունեցածին մի ցանկայի մեջ է, ո՞նց ջոգենք, այդ մարդը այս ուրիշի ունեցածին ցանկանում է, թե ուզում է, պիտի տանք, ո՞նց ջոգենք սա, նուրբ բան է, թե չէ։ Եթե իրան կարիք ա, կարիք չունի։ Եթե մենք ախո չունենք, եկեք ախո ուզենք, այո չա։ Ինչ, ես ինչա պատճառը, որ։ Չի պատճառը։ Աշմա գրած է, ուզողի դուր, ես էլ եմ ուզում եմ դուր։ Սկզբանտակ չան, իսկական դեպքեր են եղել։ Օրինակ մեկը գալիս ասմա, ձեր դունը իմ դուրը գալիս է, ուզում եմ դուր, դու իմ քրիստոնյա ես, էլ կարոզի չես։ Ինչ անեմ։ Մի ցանկացի ուրիշուն։ Այո, մենք դե հավասարակշռ ենք, որ կարիքի դունը ուրիշը ուզում ես, թե ուղակի ցանկությունից ելնելով ես ուզում։ Համլետը օրինակը հիշում եք, մի օր բերեց ու մոտ է գրված, որ ասել է՝ միշտ հիշի, քո շահը հանկարծ այնպիսին չլինի, որ ուրիշին վնասի։ Ճիշտ է, թե չէ։ Հետո ասում է, բարի քարեք, նախ հավատի ընտանի պատկանողներին, հետո նոր մյուսին։ Հիմա այս էլ կա, եթե հավատի ընտանիքի պատկանողը կամ իր ուզելը տանում է նրան, որ իր հավեսի համար է ուզում, ոչ թե այս կարիքից ելնելով, այս էլ ճիշտ չէ լինում։ Այո, մենք Աստծո խոսքը պիտի հավասարակշռենք։ Այնտեղ գրված է, ուզողին տուր։ Բայց մի տեղ էլ գրված է, ասում է, ով չի աշխատում, թող չուտի։ Մեկը անարում է, վեր կենա աշխատի իր հացի փողնուտի, անընդհատ գալիս ինձ, ասում է, դուր հացը։ Ես էլ տալիս եմ։ Ճիշտ եմ ասում։ Այո, մենք բազմակողմանի օրենք պիտի նայենք, ինչ է գրված, ինչի համար է գրված։ Եվ ըստ կարիքի է, թե մարդը մտածում է, ինչի դու ունենաս, ես չունենամ, բայց չի չափ ու ձևանը, դու
բանի նման արևը մտնում լուսնապն էլ ա դուրս գալիս աշխատում ես, իսկ ինքը արևն էր ծագում, անկողնուս չի ուզում դուրս գա, բայց ինչու՞ չէ, հավասար ունենանք։ Հիշում եք կոմունիզմը, որ կառուցվեր, մարդիկ ինչ էին, ո՞նց էին ապրելու։ Պիտի աշխատենք ըստ մեր կարողության, բայց պիտի վայելենք ինչ կան ուզում են։ Հա, իսկ մարդկային պահանջը չափ ու քանակ ունի։ Ոսկե ձկնիկի պառավը մեզ օրինակ, վերջնակետը հասավ նրան պահանջը, ձուկը թողնալիս ծառա։ Էլ ուրիշ ինչ կարող են քննարկել։ Եվ լավ ա, որ մենք սրանք մեր զավակների հետ խոսենք, թե չէ։ Երբեմն մենք ասում ենք, մեր զավակները չեն լսում։ Բայց ինչ է լսա։ Չէ, հետո գալիս ա մի տարիք, մենք իրենց այնքան ենք վարժեցնում, որ իրենք ու մենք գործ չունենք իրար հետ, զրուցելու բան չունենք։ Հասնում ա մի ժամանակ, երբ մարդու մեջ բնավորություն ա, ինքը քո հետ խորհրդակցելու բան չունի, այդ ժամանակ դու ասում ես, արի, ես քեզ պիտի խրատեմ։ Կամ խրատում ենք այն, որ ինքներս չենք անում, բայց ուզում ենք, որ սովորեն, իրենք անեն, մենք ավելի իրենց զայրույթն ենք գրգռում, ճիշտ ա՞, թե չէ։ Եվ այստեղ մենք իրական դառնացնում ենք մեր զավակներին։ Երբ մեր զավակը կյանքում տեսնում ա, ես դա չեմ անում, բայց անընդհատ սովորեցնում ու պահանջում եմ իրենից, որ ինքը անի, հոժար եք, լավ հայրության օրինակ ասա։ Երբեք լավ հայրության օրինակ չէ։ Կամ լավ հայրության օրինակա, որ այսօր մեր հայկական միջավայրում շատ տարածված բանա, ամուսինը միշտ ուզում ա ցույց տա, որ կինը իրենից մի սանդղակ պակասա։ Օրինակ, ինքը տենց բան ասել ամուսին, ուրիշ տարբերից չգիտեմ, հակավոր է, հեչ կարիք չունի ապացեցել օրինակը հակավորը, չէ՞։ Հա, բարքն ա իրատենց, բայց զավակները հաճախ տեսնում են այդ բանը, և ի՞նչ ա դուրս գալիս, կամ ես չեմ ամաչում սա կրկնելու, մեր հայկական մտածողության մեջ տղեն գնորդ ա, աղջիկը ապրանք, գնորդը գնում ա այդ ապրանքը, ի՞նչ անելու, գնելու, ապրանք գնելով դու կարող ես հասնել Աստծո չափանիշին։ Կամ հիշում եք մեր նախորդ դասին, որ տղամարդիկ, որը տես պահանջեն, լրիվ ընտանիքները կքայքայվեն։ Ես ասում եմ ոչ, այո, եթե դու քո դրած պատվիրաններով պահանջես, կքայքայվեն, եթե դու Աստծո դրած պատվիրանով պահանջես, կքայքայվի։ Երբեք, այդ օգնական եղող կինը ամուսնու թևի հովանու տակ իրեն ավելի ապահովված կզգա, հա՞։ Եվ իր այդ ենթակայությունը օգնական լինելը շատ լավ կգիտակցի, որ նման մեկին օգնական լինել ինձ համար մեծ պատիվ է, համաձայն եք, թե չէ։ Կամ դաստիարակություն հենց աղջիկներին, Աստված այս մարդը մի ուրիշ գրքում ավելի շատ գեղեցիկ, կարելի ասել, ոչ թե ավելի կամ լավ, գեղեցիկ ա նկարագրում, ասում ա, երբ կնոջը Աստված արարեց և օգնական բառը ասես, թող կինը օգնական է լինի ամուսնուն, այդ նույն բառով Սուրբ Հոգու մասին ա գրված,
որ Սուրբ Հոգին օգնական է։ Ուրեմն դուք տեսեք կնոջը ինչ պատիվատրված է։ Չէ՞։ Քրիստոսը փրկիչ լինի, Սուրբ Հոգին օգնական, որպես Աստվածություն, իրենք մակարդակի բարձր ցածր տեղեր ունենում են։ Ոչ։ Երբեք։ Իսկ այսօր են իր կարգով կանոնով իշխող տղամարդիկ։ Իմանաք, որ իրենք ինչի են իրենց կարգ ու կանոնով իշխում։ Հազար անգամից ներեք, որովհետև վախկոտ են։ Ու իրենց ուժերի վրա վստահ չեն, որ կկարողանան ղեկավարեն ոնց որ պետք նա։ Դուք ձեր ուժերի վրա մի հիմնվեք։ Դուք հիմնվեք Աստծո ուժի, Աստծո զորության, Աստծո դրվածքի վրա։ Համաձայն եք, թե չէ։ Եվ դու քո կարգ ու կանոնով չես կարող կնոջդ բերել պատասխանատվության դաշտ։ Բայց Աստծո կարգ ու կանոնի դրվածքը օգտագործելով դու կարող ես քո կնոջը պահել պատասխանատվության դաշտում։ Համաձայն եք, թե չէ։ Ասում եմ, միշտ հիշեք, երբ ես ասում եմ ես իմ դիմացինին ավտոմատ վարժեցնում եմ, որ քո եսը շատ պինդ պետք լինի։ Ու այսօր այդ բոլոր եսատեր տղամարդկանց կանայք շատ եսակենտրոն կանայք են, որ չես կարող անգամ մատով կպնել։ Եվ ի՞նչ ա լինում։ Արդյունքում դժվում ա սերունդը, երեխան։ Ոչ տղան ա նորմալ դաստիարակում տղամարդ լինելու, ոչ աղջիկն ա նորմալ դաստիարակում կին դառնալու, եւ այս քաոսը գնալով մեծանում, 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 ուր ա հասնում, ինչ վիճակի այսօր հասել ենք մենք։ Ընտանիքներում ով ա գլխավոր, ով ա օգնական, ովում պիտի ենթարկվի, ինչ կարգ ու կանոնով պիտի ղեկավարվեն, չի երևում։ Եվ մյուս բանը, որ երբ մարմնավոր բանում չենք հաջողությունների հասնում, մենք պիտի անպայման գնանք, որովհետև հոգին, եթե մարմնից վերև չի կանգնած, մեր կյանքը ճիշտ չի լինի։ Օրինակ, այսօր մարդիկ ավելի բարեկեցիկ են, ավելի ճկունիկ ունեն, ավելի բաներ ունեն, բայց ինչու՞ն ա կայանում այսօրվա մարդկության խեղճությունը։ Հոգի չունեն, հոգին չի գերիշխողը։ Համաձայն է, պիտի մենք միշտ հոգու թողնենք գերիշխող վիճակ։ Հոգին երբ կլինի գերիշխող, երբ մենք դնենք մարմնից վերև, ոչ թե մարմինը իր ուզածները թելադրի հոգուն, հապա հոգին Աստծուց ստացած բաները թելադրի մարմնին։ Համաձայն է, ու կատարյալ ներդաշնակություն կլինի, կատարյալ։ Անենք։ Լցվում է երեխեքի ուղերները, երիտասարդների ու շատ ծանր ատրադեն։ Որովհետև դևը մարդկային մարմինը խեղելուց հաճույք հաստանում։ Հաճույք հաստանում։ Ինչի համար Աստված այդ բանը ստեղծել է, ինքը նպատակից շեղում է։ Այդ մարդկանց հետաքրքիր չի սերունդ կունենան, թե չեն ունենան, հա՞։ Այսօր Երևանյան լճի այդ ճանապարհով գնում ենք ու մի համապատասխան աղջիկ։ Մտածում ես էլի, մարդը ինչ կան պիտի ստորացնի ինքը իրեն, որը տենց բացահայտ, որ կարող է 100 աչք
քո վրայով անցնի ու զզվանքը շարժես, բայց գնա այդ քարնին։ Ուի այդ մոլուցքի մեջ երևի ինքն է չի զգում։ Ջեմա գրնես Իջևանին, միջին տարիքի երիտասարդին կա, ես գիշերը վեր կացա, այնպես նա ընդնամ, ինք ամբողջ գիշեր հեռուստացույց, հաստատ այդ բաներն են այն։ Ինքը հիմնարկում աշխատելիս հետո այդ բաների տաճարով կամ թե վիրուս է անջել։ Հա լավ էլ է արդեն։ Հա։ Ամենից բար ամբողջ սենսացիա։ Այն ժամանակ ասին դա է դնան այն տղային։ Ամբողջ գիշեր դեն հիմնանում է դրանք մտքը հնչում։ Հեռուստացույց անջատում, ամբողջ գիշեր նայում, ես մտածում արդեն տրավմաբանության առնվար է։ Ասեմ։ Բայց մենակ ընդի չի էլի արդյոք, այդի մենակ դու իմանում ես։ Նա ինք ես մի բան ասեմ, նոր ինչ մտածեցին։ Մի քանի օր առաջ հանդետը թե մի ֆիլմ կա, բերեմ նա ենք, որ փանոցի մասին ա, ինչ-որ համաճարակ։ Կռելյան յոթի։ Ու այդ բժիշկը, որ գալիս է բացահայտում, ախ խոլերայա։ Մարդիկ ինչ են մտածում, որ կարան այրեն ոչնչացնեն ու ազատվեն, բայց ինչ ա պարզվում, դա չի համաճարակի կենտրոն։ Ինձ բոլորն չի բանա։ Ջրհորն ա որ պարակվելը։ Եվ ջրհորները ջրային հոսքով իրար հետ կապում են այն։ Մտիկ տեղերը բոլոր բանակը տարածել։ Ինչն ա, որ այս կնոջ բանը չէ, հիմքը պիտի նայես որտեղ ա։ Ջերմակրտները այսօր մեկը հոդված էր գրել մեր գրողներից մեկը, երբ ինչ նոր բան մտավորակն ա, ինքն ասեց մեր ուժան, նախկին կարգավորականը, սովետի ժամանակ։ Այսօրվա մեր ազգային որոշ ասեցի դեմք դեմքեր, իրանք մարմնա վաճառից վատնում, որովհետև իրանք իրանք հոգիներին են ծախում։ Այո։ Շատ դից ծանր։ Նորը բարի այդ Հովհաննես Ոսկե Բերանի վրա որ կարդացի, ասում են նախանձը ավելի դաժան մեղքը, քան անառակությունը։ Ասում անառակը մի բան անում, հանգստանը բացվա, նախանձը չի կարող։ Ավելի նույն բանը ավելի անհոգ։ Ես անկեղծ ասեմ, մենք մեղքերին երկրորդական չենք կարանայինք, սաղել դաժան։ Կարել ես էլ այդ հոգին ծախողը, չէ, կարող են Ջեմայի ասաց ինչ աղջիկ ասում։ Համապատասխան աղջիկը Դատաստանին ինչ-որ արդարացում կտնի, այդ հոգին ծախողը ոնց է արդարանան, հրը մտածի, ավատա վարյակ չկա, աստվածաշունչը մի քիչ իմացողը, այդ հոգու համար հավիտենական աստվածը մարմին առավ մերա փրկագրնելու համար, չէ։ Սան շատ լուրջ հարցեր են։ Մի հատ հեռախոս են սարքել, անունը գիտեք ինչ ա, էգո։ Էգո էլ, էգոիզմ, էգո։ Ինձ որ ես էլի կենտրոն անձը։ Նոր գալց նայնուք է։ Ջեմակր էդ բանը Սիլվա Կապուտյան, որ է բանսրություն գրել է, դուք այրերը ապիկա, առաջնորդ երբ չնչին կես կատար, ասում ա, ու լորկեցիք հոգին ու փշրեցիք նորից, 88-ի հրաշ ժողովրդի, հոգին լորկեցիք իր ժողովրդի։ Ես միրոպեկ կտնուրես նա պրամպատ, ես բանը ասպեջ ինչ են են մարդուարմեջ եվ են, որ մեզ ասեց էդ կինոներից խուշ մինացեք մուտերից, խավելից, բիլ Քրաուսը, ես ես ինք էր ասմ, ասմեր գնացեք արվեստագետների ծուցահանդեսներ, ես ես հավորոշմը չեն կարդելա։ Ու այդ, որ ասեց ես գնացի, ասեց իրանք Մարգարյանում են ձեր ապագան, այդ բանը Սիլվա Կապուտիկյան է, ինքը ներշնչանքով բանաստեղծեր, ինքը իրա մասին քաղաքական բաներ էին հարցնում, ասում ես քաղաքական դատողություն չեմ կարանում, էմոցիոնալ մարդ եմ, այսօր ես ազգը մենում, բայց այդ իրա զգացողության մեջ կարա Մարգարյական հոգի լինի,
Desin ki asım, et hima asatıp mez vera vereyim. Bizi markale için verdi. Evet, poker banıvın diye katar ve hetagayım katar zaman mez banı. Es martı vur asız genetik et Nurayl Avdalyan aynı garic. Es genetik en sözünü tutan desinir. Bana siz kız martı sesini görür. Siz martı ne garic? Sev gülü siz Oscar'ın ne garic? Bir de bugün var ne? İnce. Mahkeme. Mahkeme. Sev. Bas ne garic? Hiç boş mu gün çıkar? Sev istemiyorum. Asıl zahmet asıl zehir değil mi? Tencep değil mi? Ուհետո էս որ էս իրականությունը եղավ 30-40 տարեկան 20 տարի հետո մենք տեսանք այդ մարդը տեսել են օրինակ դուք ինձ 100 տարի չեք կարա բացեցեք որ Հայաստանում իսկան շատ են այլանդակ մարդիկ չի օրինակ դուք ինձ չեք կարա բացեցեք որ վրացիները, ադրբեջանցիները մեզնից խելամիտ, հանճարեղ ու տահանդար շուրջ են։ Ու չեք կարա, եսի հիմա ես էտի ընդունում եմ, ոտեր կյանքն այն սողջացվել։ Հլը հիմա միասնեն պատահական հեռուստալիք, այդ ղեկավար խոսը, սպարթան ճող, ինչ ձևի, ինչ ասիր էր, համապատասխան բարերով, ինչ էր իսկական, Միտք չի արդա այդ է։ Ինչքան երկրի վիճակը պատանում, այնքան ոգևորածություն իրանց ավելի ավելի։ Շատ անեմ ա։ Ես հայտի դեպքա այս դեմրջանը մի որ Ստալինի 46 թե մինչ առա պատրաստեմ, ես որ անգյոր սաղ ծապ է տարի, ես իշնումա ասմեն, վարպետ ասմեն, ուշադիր լսինք, միտք չարտահայտիր, Ասմա բոտին ես քանի շապատ եմ պատրաստրել, որ միտք չարտահայտ է, ոտեր միտք արտահայտ է կսպան են, շատ լոր չարձը, կատար չէ պարձը, լոր բան է, այդ բան, ինչ միտք արտահայտ ես, 1940-ում ուստեղ, ուրեմ բացարձակ ապուշություն, անորոշություն, եսի մեր ղեկավարներն են, եսի ուր են տանում ես նավը կործանը։ Մենք միատ ես պրկություն եմ կթերտի, մենք ենք, ամեն մարդ, որ ինքը փոխվի, նայ քանի տաղամարդ ենք ստեղ, Քայլ, քայլ, փոխվենք, ջեմայի բաները, ինքը միշտ իդեալիստը, քրիստոնյաները իդեալիստ է, ինքը նենց պայմանները դրել, ոչ մեկը չենք կարա բավարարենք, բայց մի բանից, որը սկսենք աստված, կբարձաստի, կդասավորի, ես էդ հավատքում եմ, էդ հավատքը, որ էդ բաննա, որ կարանք աշխարհին հաղթենք, Այն որը մեկ ասմա թեր չես կարդեմ, ասի չէ մի անգամ կարդացի այդ հարուստերից մեկը տարել աղբոր այդ ինչը դրանը լուսամութի կամազը հող ալեցրել, որ մակիլը լսի իչ կարդացին, բարով սիրում չեմ կարդա, աղբերը դայն են Ոսյակվեն ես է չեմ կարդորում, ես մարդ հելի աղբերը կարող է իսկականից այդ մարդ նարժանի է հելի, աղղը սպան են լավա, բայց աստրած իտ մարդ ունկե անդող կնը է, անպիտար ժողորությունք։ Աստ ագովյան փողոց տերքը լսել է, ամեր որ մի օքի բան է ամբակցել եր տարիրը կրանդար ուրեմ եսօր պարզում է իչի վրա միատ բարկալ է այլ պարայում ինչ-որ պարզել է պայտասում է եկրորդ տարիրը ժողովը տուրախացիլ է որ պարտրակարջ է
Այդ Աբրահամի հայրությունից սկսած, որ գնում է Պողոսին, Տիմոթեոսին եւ այդպես շարունակ, շատ կարեւոր է, որ մենք մարդու հոգեւոր արժեքը իրեն հասկացնենք. Որովհետեւ եթե մարդը հոգեւոր արժեքը չհասկանա, մնացած արժեքները շատ չնչին, անուշ, հեշտ իրքին սատանային մեղքին տրվող բաներ են։ Եվ հոգևոր արժեքները երբ լավագույն ձևով կփոխանցվեն ուրիշին, ինչ է լավ օրինակը, ամենաառաջինը լավ օրինակը, օրինակ, այսօր մարդ կա, ասում է, ինքան եմ աղոթել, ինչի պատասխանը չեմ ստացել, կյանքիդ մեջ փնտրի սխալը։ Աստված մեզ ասում է, ես քեզ ականջներ եմ տվել, ես չեմ լսում, քեզ բերան եմ տվել, ես չեմ խոսում, Աստված քեզ չի լսում, Աստված քո հետ չի խոսում, ի՞նչն է պատճառը, կյանքիդ մեջ կա մի լուրջ բան, որին դու պիտի անդրադարձանես։ Երբեմն այդ լրջությունը չի երևում, ինչի՞, որովհետև այսօր կյանքի օրինակ կոչվածը մեր մեջ շատ թույլ է, եւ այսօր քրիստոնեությունը հետ աճ է ապրում, ոչ թե Քրիստոսն է փոխվել, ոչ թե զորության պակասը կա, եկավ-եկավ դարերի ընթացքում քրիստոնեությունը ծերացավ, մաշվեց, հա՞, աղկարդացավ, չէ, քրիստոնեությունը քրիստոնյաների միջոցով ծերացավ, աղկարդացավ, մաշվեց, որովհետև մենք լավ լուսակիրներ չեղանք, ճիշտ է թե չէ, եթե մենք Քրիստոսի լույսը կրեինք եւ մեր օրինակելի վարքով, տեսեք Պողոսի համար ինչ ասում, ինքը Տիմոթեոսին ցույց էր տալիս լավ պայմաններում, վատ պայմաններում, նեղության մեջ, լայնության մեջ, ուրախ ժամանակ, տխուր ժամանակ, ինչ էր Աստծո կամքը փնտրելն ու կատարելն էր, ամեն ինչով, անգամ մահվան գնով պատվիրանից չշեղվելն էր, ու Սուրբ Հոգին իջնում էր, այս մարդկանց միջոցով աշխատում էր երկրի վրա, ու սրանք կարողացան ինչ անեն, աշխարհը հեղաշրջին։ Օրինակ, լսված բանը մի ամրոցից Պողոսի նման մեկը փախնի, ու ոչ մեկը չկարողանա դեմն առնի, մի անգամ զամբյուղով էլ, հա, զամբյուղով միջացրել են, փախելա, եկեք ես որ մենք էլ ոտես մի պարան, մի զամբյուղ, մի չգիտեմ ինչ առնենք, գնանք, փախնենք, անենք համապատասխան բաները, չի ստացվի, ինչի, որովհետև իրենք հպատակ էին, եւ Սուրբ Հոգին իրենց միջոցով գործում էր, եւ իրենց որդիները հոգևոր ժառանգ, ասենք, հիշում եք Խաչիկը մի հետաքրքիր բան ասեց, ասեց, Պողոսին ու Տիմոթեոսին հեշտ էր, իրանք նույն գործի վրա էին, իսկ այսօր դու ու քո տղան ինչի պիտի նույն հավատի վրա չլինեք, հա, նույն գործի վրա չլինեիք, նայեք, Աստված ղերտացիներին տվել էր, որ իրենք ինչ անեն, Իսրայելի մեջ քահանայություն անեն, Եղյան քահանա էր հրեղ են կարգերով երկինք գնաց, Եղիսեն հերտացի էր, որ Եղյայի հոգու կրկնակի նստացավ, հա, ով էր Եզեկյան, որ մարգարեացավ, ով էր, իշխանական սերունդի մարդ էր, ով էր Հովսեդեկյան հեսում, Մովսեսի, Հովսեդեկյան Հեսուն, քահանա, քահանա, մեր քահանա,
մեծ քահանա։ Եվ որտեղ էր ծնվել, որ ժամանակա հատվածում։ Գերության ժամանակ։ Գերության ժամանակ։ Մենք այս ոգուն պիտի թողնենք աշխատի, որ համ մենք ապրենք, համ մենք ապրեցնենք։ Տեսեք, մենք մեր սավակներին ասում ենք, պետքական իրեր ունենալը լավ բան է, իրենք մեզ հաջորդում են մեզնից ավելի պետքական իրեր ձեռք բերելու, հա՞։ Սեզոնական հագուստներ ունենալը, իրենք ավելի լավ սեզոնական հագուստներ են ձեռք բերում։ Մենք ինչ տալիս ենք, դա քաղում ենք, բայց մենք հոգևոր բան չենք տալիս, որ հոգևորը հնձեր։ Հոժան ենք, մենք մեր ծավակներին, Աբրահամի նման չենք կարողանում ապացուցել, որ կա մի ուրիշ թագավորություն, աստվածային թագավորություն, աստվածային քաղաք, որի մտնելու արտոնագիրը միայն այդ Աստծոն հպատակվելով կստանա։ Ես հիշում եմ, տարիներ առաջ մեկ ասեց, եկավ մեր սանիկներից էր ասեց, մենք այսօրվանից ես ինչ երկրի քաղաքացիներն ենք։ Ուսի բավոց ձեզ այդ քաղաքացիությունը տրվեց, ասեց, մենք հրաժարվեցինք Հայաստանի քաղաքացիությունից, հենց որ մեր հրաժարականը գրեցինք, իրենք իրենց երկրի քաղաքացիությունը մեզ տվեցին։ Ձեզ ինչ ա թվում երկնային քաղաքացիություն ձեռք բերելու համար, արդյոք պետք չէ, որ որոշակի հրաժարականներ մենք գրենք։ Շատ պետք է, հրաժարի մի սատանա է, այո, և տեսեք մեր հրաժարականները ինչ վտանգավոր բաներից են, Աստված մեզ ոչ մի օգտակար բանից չի ասում հրաժարել։ Հրաժարին կի սատանա է և ամենայն և ի պատրանացնորա, ի խորդոցնորա, ի գնացիցնորա, ի չարկամացնորա, ի չարժեշտակացնորա, ի չարպաշտոնեիցնորա, ի չարկամարարացնորա, և ամենայն չարզորդներիցնորա, հրաժարին։ Ահա թե ինչերից պիտի հրաժարվենք և մեր ծավակներին պիտի սովորեցնենք, որ իրենք ինչերից հրաժարվեն։ Համաձայն է։ Երկրաշարժը մասն է, որ ասեց համեզեր փաշեցի, որ ասում ակ այս թագավորությունը անշարժ թագավորություն է։ Ուսը Աստված ուզնա, որ իրոք դա մի թագավորություն է, շարժվականը շարժվականը բան է, ազգականներից մեկի 40-ունքների, ու մարդիկ ինչ կենաց են խնում, սատանայի հնարքների վրա զարմացնող մի բան։ Գերիզմանի կենացը լինի, նա ինչա կենաց։ Կենացը կյանքա։ Կյանք։ Հաստատ, ուզում ա գերիզմանի իշխանությունը ոչնչացնելու համար քայլերանի, մենք խմում ենք դրա կյանքի կենաց բանը, պատվի։ Երբ եմ են, որ շատ են խմում, այդի խմում են կամ։ Այսինքը սատանան մեզ ուզում ա ճշմարտան նման բաներ խոսել, կա, այդ շեղի ճշմարտությունից, դուք գերեզմանի կենացնել խմեք, բայց երբ հետ մի անդրադարձրեք, որ գերեզմանին հաղթող արեք, չէ, ուրա ով գերեզմանը քո հաղթությունը, ուրա ով մա քո խայթոցը։ Փոխանակ մենք խմենք, էլի խմենք, հա, ենք անխմենք, բայց ենք, բայց, տեսնենք ինչ ենք խմում, ինչ ենք խմում։ Մաջանը։ Օրինակ մեկը չի ասի, եկ խմենք մեռելների հարության կենացը։ Ինչի հավատանք է խմենք։ Ինչի հավատում են է տեղ խմում։ Եվ ով ադաստիրակել է սերումթը նախորդները։
Եվ այսօր ինչ ենք ստացել, արդյունքը ինչ ա դրա։ Մեռելները թող թաղեն իրենց մեռելները։ Կենդանի հույսով մենք դիակը չենք հանձնում հողին, որ աստվածային հրամանով հող է իր հող դառնաս, բայց երբ փողերը կհնչվեն, դու էլ արժանանաս առաջին հարությանը։ Ճիշտ ա թե չէ։ Շատ լուրջ բան։ Շատ։ Այդ հոգևոր հայրությունը, որ ասեցիք, կամ հոգևոր արժեքները հաջորդ սերունդի փոխանցելը, Պողոսի օրինակը տենց Եփեսոսի երեսներին, որ հրաժեշտ ա տալիս, ասում ա, որովհետև ետ չկացա Աստծո, ասում ա, ես անպարտ եմ բոլորիդ արյունից։ Եփեսոսի երեսներին այդ պատգամում, որ ինքը հրաժեշտ ա տալիս, շատ բան ա տերևույթին, շատ հուզվում եմ, այդտեղ նկարագրեմ ա, որ բոլորը լացում են, գիտեն, ասում ա, ոչ էլ իմ երեսը պիտի չտենաք սրանից հետո, ավելի են բանանեմ, ասում ա, ես անպարտ եմ, իմացնում եմ Աստծո առաջ, որ բոլորիդ արյունից անպարտ եմ, որովհետև երբ չկացա Աստծո բոլոր կամքը ձեզ քարոզելուց, այսինքն ինքը իր պաշտոնը լրի վարելա, միտեղ բան չի արդեն, եւ ասում ա, դրանից հետո էլ հաջորդ խոսքն ավելի սիրուն, ասում ա, ուստի զգուշացեք այս բաներից, ես ձեզ հանձնում եմ Աստծո հոգու հետ մեծ Այն զգուշացեքը մի հատ կարողաց բոլորիս համար։ Ուրեմն զգուշացեք ձեր անձերին և բոլոր ոտի համար, որի վրա Սուրբ Հոգին ձեզ տեսուչ դրեց, Աստծո եկեղեցին հովվելու, որը իր արյունով ստացավ։ Քանզի գիտեմ, որ ին բաժանվելուց հետո հափշտակող գայլեր պիտի մտնեն ձեր մեջ, Հոգին պիտի չխնայեն։ Այո, այստեղ տես, երբեմն մենք մարդկանց հանդեպ ինքան անհոգի, անսիրտ վերաբերմունք ենք ունենում, բայց ասում ա, պարտավոր եք հոտի համար է, ինչ գնով երեք ձեռք բերվե, Քրիստոսը իր կյանքի գնով ա ձեռք բերե, երբեմն մենք եկեղեցու անդամներին այնպես ենք վերաբերվում, իմ ինչ գործն ա, Համլետը ստախոս կլնի, Ռոբերտը գող կլնի, Հայկը կզրպարտի, Արթուրը ուրիշի ունեցած ինքը ցանկա, ոնց թե։ Սրանք շատ թանկ գնով են առնվել, այդ ոնց եմ ես սենց անհոգի անսիրտ սրանց հետ վարվում։ Ճիշտ ա թե չէ։ Շատ լուրջ բան ա, դրա համար ասում ա, մեղ գործողին ինչ արա, հանդիմանի, եթե ասի կապաշխարեմ, այո, մենք իրար ապրեցնելու քայլեր չենք անում, մենք ուզում ենք կեղծավորություն անել, որը Քրիստոսի բարերով ինչի արժանի, վայի, վայ ձեզ կեղծավորներ։ Դպիրներն ու փարիսեցիները մեզնից վատ էի խոսում աստվածային ճշմարտություններից։ Ոչ, մեզնից վատ գիտեին Սուրբ գրքերը։ Ոչ, բա ի՞նչն ա տարբերությունը։ Կեղծավորեն, Հիսուսը ասում ա, էլի, ջերմակ ասեմ, ի՞նչ տարբեր, իրանք որոշ բաներ անում, հետո է խոսում, մենք բաշը չենք անում։ Բանը շնորհալին է, Հիսուս որդի մեր սիրուն ասում, ասում ա, թե ես այն մակբանի նման, փարիսեցու նման գոնե ասում ա, այդ անկյունում չկանգնեի, չկանգնեցի, աղոթեցի, գոնե մարդկային վարձք ունենայի, գոնե ինչ արեցի։ Բան շատ մեկնացիր են, հա, խիտ ա, հա։ Ես մի քանի բան է, բարձր կարդա, որ խոսքը լավ հնչի։ Դավիթը, որ Սողոմոնին խրատնա, որպես հայր, ասում ա, մեռնելու ծառաջ, ասում ա, երբ Դավթի մեռնելու օրերը մոտեցան, իր որդու Սողոմոնին պատվեր տվեց ասելով. ահա ես ամեն երկրի ճամփան կերթան, իսկ դու ուժովցիր ու քաջասիր եղիր, քաջասիր կստավերած այր, տղամարդեր էլի, ոնց որ ասում։ Չէ, այր քաջասիր նշան։ Եվ քո Տեր Աստծու պատվիրանքները պահի, որպեսզի նրա ճամփաների մեջ քայլես ու նրա կանոնները, պատվիրանքները, օրենքները ու վկայությունները պահես, ինչպես Մովսեսի օրենքի գրքի մեջ գրված է, որպեսզի ինչ որ անես, երկու որ երես ընդարձնես, հաջողություն գտնես, որպեսզի Տերը իր խոսքը հաստատի, որ ինձ խոսեցավ ասելով,
Եթե քովորքիները իրենց ճամփաներից զգուշություն անեն ու իմ առջև բոլոր սրտով, բոլոր հոգիով ու ճշմարտությամբ քայլեն, Իսրայելի աթոռի վրայից քեզնից մարդ պակաս պիտի չլինի։ Հայրության փոխանցիչը։ Ես մի հատ բան եմ ուզում երկարացյան պատմության մեջ մտցնեմ, ուղղակի մտածում եմ, որտեղ եմ։ Էսի տղուն կանչում է, ասում ես հավատամքը տարքը։ Դրին կարդում եմ, մեր եկեղեցը։ Ասում ես շատ բան չես հասկանում, չես մնում։ Ասում ես ոչինչ, էսի մեր փրկության հավատամքն է։ Սաղ կյանքը սրան հավատամ, մինչև կամաց կամաց հասկանաս։ Ասմա չշեղվես։ Ո՞վ այդ է ասը։ Միատ բանա, այդ 17-րդ տարի միած շատ հայտի մտա ուրականը, տղուն կանչում, դից հարուստ մարդ առնում էլի։ Ասմա ես բանից չշեղվես, հատուկ մարդիկ են գալու քեզ շեղել։ Դու ասմա ես բանից էս հաստատուն մնա, ասմա ամեն ինչ հետո կհասկանաս, Աստված քեզ կսովորացնի։ Էդի կտակը նա իրա, հիմա միլիարդատեր մարդ է եղել բախտի հետ, որ բանի նման է եղել, ով է այդ շունուկ էլ է, մեդիա մագնատ, նա ինչ է 70 քանի միլիարդ ունի։ Ադրա նման թուրքահայ է էլ, է թուրքահայ է բանը։ Ասմա պինդ բռնի, կարդա, ինչը չես հասկանում, ինչը հասկանում ես Աստծուն փառք տուր, ինչը չես հասկանում էլի փառք տուր, պինդ բռնի կամաց կամաց չհասկանաս, տանը մեծ մաղցել է։ Ուզում եմ մենք ինչ ենք կտակը։ Ուներ մենք իրատ նորյայն անգիր սովորեցինք, չենք հասկանում են ժամանակ, բայց հետո բայց այդ անգիրը մնաց մեր մեջ է, ինչ որ քիչ-քիչ հասկացանք։ Ես ուզեցի այդ, հիմա որ շատ սերերի ազգագրական բանն այն, շատ շուտ ասելիքներ կա, ասի տես բանաստեղծություններ սարքեմ, որ օրինակ Ջեման առավոտը, որ լվաց հասնում են, ես նշեմ ոնց է երեխեն լվացվում։ Ջեման, գիտեք, հա հրեաները հենց լվացվելուց առաջ աղոթք ունեն, Ջեմանի չի ասում երեխոն, փառք ես Տեր Աստված, որ դու մեզ ջուր ես տվել, որ կարանք լվացվենք, ես իշխական է ձեր ջուրը մեկ էլ չինելու։ Մեծ բան են արել, տարել էին ոսկին, բան էլ այդ տանի, շատ ոսկ էին ունեցել, մտքները դեպի շատ վերցրել, ես կապած պատրաստ եղել ոնց որ։ Դրանից այդ երեխեն բան արել։ Դասական է։ Այո, այո։ Ես մեր եղբայրներից մեկը գող էր, եղե։ Ես այնքան հետաքրքիր էր, ասում էր ամենաշատը գողը մտնում ատում, սենց դայմա, ինքը գիտի որտեղ պահած։ Որտեղ ուզպես պահյուկ, մի քանի ձև սովորդեր։ Ասմա, բարը, դաշնամուրի հետևից թել են տանում, կախում են դաշնամուրի մեջ ասում։ Ասմա, բայց ինքը ոչ պարյուկ գիտի այդ գողը, ոչ է, ասմա, իրան ասում են, ասմա, այս ինչ շկաֆների հետևն են դնում, ամրացնում են, չէ, ասում կապ չունի, ոնց ուզում ես դիր։ Ինքը մեկ երկու տեղ նայելուց հետո ասում են, ես ինչ տեղն է գնում եկանում։ Այդ որ Հիսուս ասում է, ծակ են բացում։ Շատ հետաքրքիր է։ Ես բանի մեջ էլ այդ Պողոսը, որ են պատկանը տալիս է Եփեսոսից, դե ահագին բան է ասում, չարի գործն է ասում, աշխարհն է ասում, անձն է ասում։
ընդհանրական մեր հերերը կամ ինչ են լսել իրանց հերերին, ինչ են մեզ օգացել, որ կոմունիզմը շատ լավ բան է, դա անցավ, հիմա մի հատ վայրենի հասարակարգա, այս փոխանցում է, որ համահայկական բնույթ է կրել, չէ՞։ Այսի շատ վատ բան է։ Շարունակությունները է հետաքրքրի։ Ասում են իրենց հայերում պես կամակոր ու ապստամ պարտ է նշել լավ, այնպիսի ասում, որոնց սիրտը հաստատված չէ։ Հաստատված չէ, իրենց ոգին հավատարիմ չէ ասում։ Մենք ինչ ենք լսել, ինչ ենք փոխանցում, դրանք լուրջ հարցեր են։ Ես գրասմա ոչ միայն պատվիրանները, այլ աստոնեց գործերն էլ պատմեն, թե աստված իրենց կյանքը չէ արել։ Այո։ Ինչով ասում ենք մենք պիտի հաղթենք մեր կին աշխարհին ու սատանային քաղաքի արյունով, վկայության խոսքով և միջև մարդ կյանքը չսիրելով։ Այո։ Վկայության խոսքը կարևոր է։ Եվ երբեմն մեր վկայության խոսքը էս է, ես էսինչ բան արեցի։ Մեր վկայության խոսքը ինչի, աստված իմ կյանքում ես ինչ բան է արեց։ Նայեք, ես Ռախաբի, չէ, մենք սենց մատերի արանքով ենք, նայեք։ Ասում է, դուք էն ազգն եք, ես լսել եմ, որ կարմիր ծովը, ցամաքել է, դուք մեջով անցել եմ։ Այդ ձեր աստվածը, որ էդի արել է, ես քաղաքը հաստատ ձեր ձեռը կտա։ Ու իսկ լսողները վերադառնում են, ի՞նչ են պատմում։ Մենք դրանց հաղթող ենք, մենք դրանց դեմը կրվող ենք, հիմա աստծո տեսանկյունով, ես կինն էր։ Քրիստոնյա տեր դրանք։ Հոգերց։ Հմ։ Այդ ձեր աստվածը կանի։ Մեր վկայության խոսքի մեջ ինչ պիտի երևա։ Աստծո մեծ գործերը։ Եվ որտեղ այդ վկայության խոսքը կարա լինի, օրինակ Սեթրափ Միսակի նախորդը, նախ առաջինը չի կանի, մենք ոչ մեկին չենք երկրպագի Աստծուց բացի, լուրջ բան է, մենք ունենք ասենք, ոչինչ, միացս կանենք, Մենք մեր երեխաների հոգևոր դաստիարակության բանով շատ լուրջ պիտի զբաղվենք։ Ես ինչ իրավունք ունեմ անելու և ինչու։ Ես ինչ իրավունք չունեմ անելու և ինչու։ Ես ինչու՞ի պատասխանն էլ մեր զավակների համար շատ հրյալ պիտի լինի։ Օրինակ, երբեմն մենք մեր երեխաներին ասում ենք, այս բանը մի արա։ Եթե ուշադիր լինենք, երեխաները շատ աչալուրջ հարցեր են տալիս։ Մի քանի օր առաջ Թորանս ասեցի, որ անկարգություններ ես անում, մի արա։ Ասում բայց ինչի՞։ Որովհետև մենք քրիստոնյա ենք ու վայր չի մեզ են խեղ կատակությունը։ Առաջի բանը որ է վատի մեջ, ասեն լսել աննայի, ես հիմա բարերից կարչիմ։ Հետո ես հասկացա, այո, ինքը լուրջ պիտի հասկանա, ես իր վերաբերմունքը մի բարով եմ որակել, որ ինքը չի ընկալում դա ինչա, ինքը ուզում է հասկանա դա ինչա, որ որոշի անելիք, չանելիք։ Եվ մենք մեր սավակների մեջ հրյան պիտի մտցնենք, այշում եք ջոշի էտ, այսինքը էտ գիրկի երևի բոլոր էտ չկարթացի, այս մի աղջկա օրինակ աբերում։ Չէ,
համարսարանական կյանքում այս աղջիկը իր կյանքը շատ անարատ է պահում։ Շատ է ձեռարնվում ընկերների կողմից, բայց մի լուրջ պատասխան է տալիս ու բոլորը պապալում են։ Ասում են նաև, մի րոպեում ես կարամ դառնամ ձեր նման։ Բայց դուք ամբողջ կյանքները ծախսեք չեք կարող դառնալ իմ նման։ Ինչի գործն է այնպես հեշտ, հա։ Հա։ Մի րոպեում ես ձեր նման կդառնամ, բայց դուք ամբողջ կյանք ծախսեք չեք կարող։ Մենք մեր երեխաներին պիտի հասկացնենք, որ ինչ արժեքներ կան, որ դու րոպեյում կարողակործնես, բայց ամբողջ կյանքում չկարողանաս հետ բերես։ Եվ ինչի կանգնել այդ բաների առաջ, ճիշտ է թե չէ, շատ լուրջ բաները։ Մենք այսօր ասում ենք, արա մի արա, ինչու անել և ինչու չանել, երեխային բացատրություն չենք տալիս։ Օրինակ այս վերջերում Գրիգոր Զոհրաբի բանով էլի անդրադարձ արեցի գրականությանը, հայ։ Լավ, չես կարող ասել պաղան չունի, բայց ամբողջ աղբանոցը նկարագրել ու դրա բուժումի ձևը, դրանից դուրս գալու մեթոդը ազգին չառաջարկել, ոչինչ էլ չարժի ընդամենը աղբանոցներ մատնացույց անելով։ Համաձայն եք թե չէ։ Եվ շատ կարևոր է, որ դու մարդուն բուժման ձևը ասես։ Երբեմն մենք Աստծուն, օրինակ, այս վերջերում անդրադարձա, որ շատ սխալ եմ իմ հարազատներին վկայել քրիստոնեությունը։ Գիտեք ինչ առումով։ Ես ինձ եմ խոսել, ես ինձ եմ ընդունում, դու տենց, դե դու որոշի։ Բայց իմ ես, քո ես, ինքն էլ յուրովի ճիշտ է, եթե քո եսը դա է ընդունել, իմ ես էլ են մյուսը, ինչ ես ուզում, քո եսինը ինվզին փաթաթես։ Բայց մենք պիտի ներկայացնենք, երկինք երկիր արարող Աստվածն է մեզնից պահանջում, այդ Աստվածն է մեզ ասել, էստեղ արի բերտենան, ինչ ես դու սրա դեմ հակաճառում, ճիշտ է թե չէ։ Ճիշտ այդ նույն ձևով մենք մեր զավակներին։ Ես սենց եմ բանալել ու ես անկեղծ պիտի ասեմ, կողքից որպես դիտորդ, հազար անգամ ինձ ներեք, մենք այնպես ենք ներկայացրել, ես ես կրակ ընգել եմ դումին։ Քրիստոնեության։ Այո։ Ես այս չարաբախտ կյանքը ընտրել եմ, դու որոշ։ Ենքան խավար, գորշ, աննպատակ ենք ներկայացնում մեր ճամփան։ Ու մենք ուզում ենք Սուրբ Հոգին գա, նախնի եկեղեցու հաղթանակները տա մեզ, երբեք չի անի, Սուրբ Հոգին մարդ չի, Սուրբ Հոգին հոժարականների մեջ գործող, նվիրյարների մեջ գործող, անձնազող մարդկանց մեջ գործող Աստվածը, համաձայն է։ Ու եթե մենք այսօր ենք, քանի ուշ չին, քանի ողորմության դուրը չի թաքվել, նայեք հեսա մի քանի օրից ավակ շաբաթ պիտի գա, դռնբացեքի արարողությունը, չէ՞, մխկը տալով երգում են, բաց մեզ, տեր, բաց մեզ, ու այն բանը լավ է սենց, տխուր տխուր շխշխ կասնում, չէ՞, մի օր ոչ թե աղաչելու ենք, աղատելու ենք, գետիններն ենք թավարգալում, բայց աստվածային ժամանակը լրացածալինելու, այդ դուրը Հավիտյան փակ մնա։ Ինչ անենք, օրն էսօր սարքնենք, օրն էսօր սարքնենք ու իմանանք ինչի պիտի սարքում մնանք։ Ուրեմն մենք մինչև նախորդ գլխին անցնելը մի անգամ էլ անդրադառնանք հայրերի օրինակին, տեսնենք հոգևոր հայրությունը պահանջում է անձնազոհ քրիստոսանման կյանք, հա՞, և եթե մենք այդ կյանքի օրինակով ճշմարտությունը դնենք մեր զավակների առջև, ինչ կանենք,
նրանց ողորմության դուրը բացելու ու ներս մտնելու հնարավորությունը կտանք։ Հիմա այս բաները անելով կապրեցնես քեզ ու քո հիներին, չէ՞։ Ամեն, այո։ Եվ հիշենք Պողոսի խրատը, ամեն ինչ ես ձեզ տվեցի, լավ օրինակ եք ընտրել, Արմենը։ Եվ դուք այդ Աստծո հոտը գնով ծախո այնվածը։ Մենք յուրաքանչյուր մարդուն պիտի մոտենանք, Աստված սրա համար էլ ագին վճարել, ու ես նպաստում եմ ինքը վերել կապրի, թե քաշում եմ մեղքի ճաքճուտը։ Հավատացեք, Հուդան այսօր մեր ընկերը լիներ, բոլորս թողնելու էինք Հիսուսին, զբաղվեինք Հուդայում, պիտի դարձի բերինք։ Վայ Հուդա ջան, մենք քեզ գիտես ինչ կան շատ ենք սիրում։ Վայ ինչ անենք, դու մատնեցիր, ո՞ դու մատնիչ չես։ Վայ Հուդա ջան, դու հիշի 12-ի համրանքի մեջ ես եղել։ Վայ ինչի մեկը չգնաց Հուդայի հետևից։ Քեզ ատողներին ատեցի։ Կատարյալ ատելություն։ Կատարյալ ատելություն է։ Քեզ սիրողներին սիրեցի։ Ճիշտ է։ Այս ճանապարհը մենք պիտի ընկնենք։ Եկեք ճանապարհ բարի Քրիստոսը երգենք ու այսօրվա վերջին աղոթքը անելով, ով կուզենա աղոթի։ Դուք աղոթես, ավարտենք։ Երկարան, տա։ Մենք ավակ շաբաթվա մեջ միայն չենք ավակ։ Հիսուս Քրիստոս, ամեն։